Լայն լսարան ձեռք բերած հատուկ դասարան սերիալը շարունակում է մնալ հեռուստադիտողի կողմից ամենասիրելին։ Սերիալի երիտասարդ անձնակազմը գրավում է տարեկից հեռուստադիտողներին։ Հեռուստասերիալում հանդես եկող դերասանների շատերի համար սերիալը առաջին քայլ կատարելու հնարավորություն է։ Նրանցից է Էլեն Սաֆարյանը սերիալում Աննայի դերակատարուհին։ Էլենը հանրահայտ երգիչ Արսեն Սաֆարյանի դուստրն է։ Հայրը դստերն աջակցում է իր բոլոր նախաձեռնություններում, սակայն նաև խստապահանջ և օբյեկտիվ է։ Նա չի ընդդիմացել դստեր դերասանուհի դառնալու ցանկությանը, բայց պայման է դրել նրա առջև։ Պայմանի համաձայն Էլենն այժմ սովորում է Երևանի պետական համալսարանում, որ հաստատուն հիմնական մասնագիտություն ստանա։ Էլենը նաև հաճախում է Միրանի և Արփի դերասանական դպրոց, դերասանական դասընթացների է մասնակցում։ Էլենի կերտած կերպարը ժամանակակից թրենդներին հետևող աղջիկ է, որը չունի խորը մտածողություն, սակայն շատ է սիրում իր ընկերներին և բոլոր հարցերում համաձայն է նրանց որոշումների հետ, աջակցում է բոլորին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։